Բարի լույս եւս մեկ անգամ շատ սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը եւ ես իրոք ուզում եմ տեղեկացնել, որ հուլիսի 4-ից 6-ը Վանաձոր քաղաքը կհյուրընկալի հայկական տեխնոլոգիական համայնքի կարևորագույն իրադարձություններից մեկը Tech Week-ը։ Tech Week-ը High-Tech Հայաստանի օրացույցի կարևորագույն իրադարձություններից մեկն է, ամբողջ իմաստը մեր երկրի տեխնոլոգիական մայրաքաղաքը Երևանից 3 օրով տարհանելն է։ Ինչու ինչպես կզրուցենք մեր հյուրերի հետ եւ այսպես տաղավարում հյուրընկալել եմ կազմակերպչական թիմի անդամ Խաչատուր Հակոբյանին եւ Tech Week-ի համակազմակերպիչ Արամ Քոչարյանին։ Բարի լույս։ Բարի լույս։ Մինչև զրույցին անցնելը շատ հետաքրքիր է ինչպես եք ձեր առավոտները սկսում։ Եվ առասարակ առավոտվա մարդ եք թե ոչ։ Ես առավոտները սկսում եմ մենակ սուրճով, հիմնականում նախաճաշ չեմ անում, որովհետեւ Ես մեծ հետարքիր բան կա, եթե սոված ես լինում օրվա ընթացքում, ավելի պրոդուկտիվ ես լինում, աշխատում ես, որ ուտելիք վաստակ ես, էլի, հետո օրվա կեսից ուտում ես, ավելի ոգևորված ես դառնում, որ առավոտից մինչև այդ օրը աշխատել ես ու կերել ես։ Որտեվ երբ որ ուտում ես, էլ իմաստ չկա ոնց որ ապրելու, էլի ուտում ես, բավարարված ես, բայց որ չես ուտում, ոնց կարիք կա ապրելու, էլի, կարիք կա ակտիվ լինելու, դա համար առավոտները չեմ ուտում, մենակ սուրճ եմ խմում։ Իսկ չկա հակառակ տեսանկյունը, որ ուտում ես, որ էներգիա ունենաս, որ աշխատես։ Չէ, բան առումով, այսինքն եթե մենք նայենք մեքենայի տեսակյունից, որ մեր մարմինը մեքենա, որ ուտելիք ենք ուտում, հա, տենց կա ոնց որ մեր բենզինն է ուտելիքը, բայց հոգեբանորեն չէ։ Դու կասեն ես այդպես դեբիլ է, ինչ ասում։ Պատմեք տեխնոաշխարհի այս իրադարձության մասին, որը տեղի է ունենալու Վանաձորում։ Վանաձորում ուրեմն հիմնական իմաստը Tech Week-ի կայանում է նրանում, որ մարզերում կարողանանք տեխնոլոգիական իվենթներ կազմակերպենք, հիմնական ստեղի ընկերությունների ներկայացուցիչներին, ոլորտով հետաքրքրվածներին կարողանանք տեղափոխել մարզեր, որպեսզի մարզերում ակտիվություն լինի, մարզերում ապրող մարդիկ կարողանան գան շփվել այդ համայնքի հետ եւ այլն։ Tech Week-ը ինքը իրանից ներկայացնում է մի քանի միջոցառումների շարք, այդ միջոցառումները գործընկերս կներկայացնի, ես ավելի շատ կներկայացնեմ հենց հակատոնի կտորը։ Տեսեք, Tech Week-ը արդեն երրորդ անգամ է, ոնց արդեն նշեցինք, առաջինը անցկացվեց Արցախում, Ստեփանակերտում, երկրորդը Գյումրիում, 2022 թվականին Գյումրիում, երրորդը նախատեսվում էր 23 թվականի սեպտեմբերին, բայց հայտնի դեպքերից հետո Արցախի ինքը հետաձգվեց ու այս տարի, այսինքն 2025 թվականին մենք առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը եւս միացավ համակազմակերպչական թիմին ու ոնց որ վերսկսեցինք Վանաձորյան այդ միջոցառումը։ Հիմնական երեք ուղղությունները կոնֆերանսն են, կոնֆերանսը, Dev Hacks հակատոնը, մեկ էլ Wings Idea Competition-ը, հա, կոնֆերանսի մասին, եթե փորձեմ ասել, ինքը ավելի պանելային քննարկումների եւ անհատական ոնց որ փիչերի ֆորմատ է, որտեղ Հայաստանի ու Երևանի ինչի՞ չէ տեխնոլոգիական հաջողություններ գրանցած ընկերությունների հիմնադիրները, սեփականատերերը, չգիտեմ, տնօրենները եւ տեխնոլոգիական մարդիկ, հա, պատմում են, կիսում են իրենց փորձով, որտեղից ուր են հասել եւ այլն, որը որ շատ հետաքրքիր է մարզի մեր բոլոր այդ ուղղությամբ հետաքրքրվող մարդկանց համար։ Դրա մեջ կան մոտիվացիոն պատմություններ, կան պանելային քննարկումներ տարբեր թեմաների մասին ու ամեն տարի ըստ լոկացիաների ոնց որ ամեն տարի, տենց էլ այս տարի նաև ոնց որ հենց Վանաձորի այսպես ասած տեխնոլոգիական խնդիրները Լոռու մարզի հետ կապված այն նպատակայնությունը, որ մենք պետք է համաչափ զարգացող ոնց որ երկիր ունենանք տեխնոլոգիական առումով, որ ամեն ինչ կենտրոնանա Երևանում ու դրա մասին էլ ոնց որ քննարկումներ նախատեսվում, այդ թվում պետական գերատեսչական մարմինների հետ պանելային քննարկման մասով։ Ну այդպես, այսինքն կոնֆերանսը ինքը տենց կլասիկ կոնֆերանս է, բայց չափազանց մեծ, որտեղ լինելու են թե Երևանից, թե հենց Լոռուց ու թե Վանաձորից մարդիկ։ Մտքերի ոնց որ idea competition-ը, այսպես ասած, որին արդեն իդեպ 40 գրանցում ունենք, որը շատ ֆանտաստիկ թիվ է։ Այդ ֆորմատը հետևյալն է, տարբեր մարդիկ գրանցում են ու իրենք առաջարկում են ինչ-որ միտք, այդտեղ ոնց որ գրանտային, հա, գրանտ են ասում, թե պրիզ, ֆոնդ ունենք, որը որ տրամադրվում է հաղթողին։ Մրցանակային ֆոնդ։ Մրցանակային ֆոնդ, այո, շնորհակալ եմ։
մի քանի ավելացումներ են կարել հենց TechFeek-ի ֆորմատին այս տարի, նաև լինելու է կրթական էքսպո հենց Ժառանձնավորի դիմացի մասում, իդեպ բոլորին հրավիրում եմ այդ թվում նաև ձեզ։ Կրթական էքսպոն ինչ է, իրանից ենթադրում, որ տեղի եւ ամբողջ Հայաստանի կրթական կազմակերպությունները հիմնականում ոչ պետական, նաև ինչու՞ չէ պետական ներկայացնում են իրենց կրթական ծրագրերը, որոնցից օրինակ նույն մեր ԱՏԾՄ-ի արմատ աշխատարաններն այդտեղ լինելու է, կարող եմ էլի թվարկել, բայց անցնենք առաջ։ Որ այդ էքսպո կտորներն ենք ավելացրել, որ կրթական ուղղությունը ոնց որ որպես հիմնական ուղղություն եւս ֆիքսենք, իսկ DevHax-ը ոնց որ նախորդ տարիներին կազմակերպել է, այս տարի եւս կազմակերպելու է ու պլանավորում ենք պատմության մեջ ամենամեծը անենք։ Թե ոնց ինչ, այդ ոնց որ արդեն Արամը կասի։ DevHax-ը ինքը մրցույթի տեսակ է, հակատնոն է, ինքը հայտնի մրցույթի տեսակ է, ինքը նախատեսված է ավելի շատ ծրագրավորող ֆաունդերների համար, ծրագրավորող հիմնադիրների համար, ովքեր որ ուզում են ստարտափ անեն։ Հիմնական նպատակը կայանում է նրանում, որ իրենք թմեր են կազմում, թմերով գալիս են տեղում 48 ժամվա մեջ, փորձում են իրենց մտածած գաղափարը ռեալիզացնել, այսինքն սարքում են այդ գաղափարը ու 48 ժամ հետո ժյուրիի անդամներին ներկայացնում են այդ գաղափարը, այսպես ասած այդ ստարտափների pitch աներն են անում, այսինքն կանգնում են 5 րոպեվա մեջ ներկայացնում են թե իրենք ինչ են արել, իրենց գաղափարը ինչ է ու հաղթողները բնականաբար ստանում են մրցանակներ, այս տարի որ կազմակերպել ենք առաջի տեղին նախատեսվում է $5,000 + $5,000 մրցանակ, երկրորդ տեղին 3,500, երրորդ տեղին $1,500։ Այս մրցումների իմաստը կայանում է նրանում, որ այս մրցումները կարողանում են ստեղծել այն ստարտափների այն ամենասաղմնային տարբերակը, որովհետև թմերը գալիս են, իրար հետ նստում են մի միջավայրում, ոնց որ կոմոդ ինչ-որ բան չի ստացվում, նայում ես կողի սեղանում ինչ-որ մեկի մոտ ստացվում է, ուրախանում են, դու տխրում ես, բայց ուզում ես մրցես, ոնց որ այդ ստարտափային միջավայրը ստեղծվում է այդ տարածքում, իհարկե 48 ժամով, ու այդ 48 ժամվա մեջ ոնց որ ոչ թե քնել չի թույլատրվում, բայց քնելու տեղ չկա, այսինքն պետք է հիմնական ամբողջ ընթացքում աշխատեն ու նաև, ասենք, պատկերացրեք մի օր հետո երբ որ ինչ-որ մեկը, ասենք, կիսա քնած է, նորմալ չի քնե, ինչքան ասենք ուզենալու հանձնվի, չէ, ասի, դե թքած, ես գնում եմ հետ, ասենք, մտուն, դա նույնպես այդ ստարտափային միջավայրի իմիտացիա է, որ իրենց ավելի կպնդացնի, ավելի կպատրաստի, որ կարողանան միջևերջ գնան անեն։ Այդ ամբողջ մրցույթի իմաստն է։ Հիմա մենք ունենք արդեն 40-ից ավել թիմ գրանցված, այսինքն եթե այդ 40 թիմը հենց գան, դա կլինի Հայաստանի ամենամեծ ոնց որ հակատոնը կազմակերպված։ Չէ, 40-ից արդեն ամենամեծն է, էլի։ Մենք 50 ենք նախատեսել ու 50-ը կարծում եմ կանցնենք։ Մենք նախատեսել ենք, որ 50 ունենանք։ Շատ լավ, եթե մի քիչ հետ գնանք, ինձ հետաքրքիր է ինչպես գաղափարը ծնվեց եւ ինչու առաջին անցկացվեց հենց Արցախում։ Ինչպես ընտրվեց Արցախը։ Այդ հարցին պատասխանելու համար մեր մյուս համակազմակերպիչ Սպարտակը պետքա Գյուրեհյան ներկա լիներ, ինքը շատ մանրամասն է պատմում, հա։ Ինչու ընտրվեց Արցախը, Արցախը ընտրվեց հենց նրա համար, որ տեղի ունեցավ պատերազմից հետո ու կարծեմ այդ ժամանակ կազմակերպչական թիմը մի հատ ուրիշ միջոցառմամբ էր Գորիսում, հա, եթե չեմ սխալվում, ինձ հուշի էլի օգնի այդ մասով։ Սպարտակը պատմել է, բայց իմ եթերում ու այդ ժամանակ ոնց որ միտք առաջացավ, որ եկեք ցենց մի հատ միջոցառում անենք ու առաջինը գնանք Արցախ, որպեսզի որոշակի unlocking լինի, հա, ճանապարհների եւ մյուս առումներով ու այնտեղի ժողովուրդն էլ կարողանան մասնակցեն այդ process-ին։ Դե նաեւ հիմնական խնդիրն էր, որ ոնց գործընկերս ասաց, պատերազմից հետո էր, դա 2020 թվականից հետո է եղել։ Նոր շունչ տալու։ Այսինքն շատ բան հուսալքված վիճակ էր, հենց նպատակն էր, որ Արցախում աներ, որ մարդիկ գնային, ոնց որ հասկանային, որ նորմալ է եւ այլն, այսինքն նոր շունչ տալու համար էր մեծ հաշվով։ Եվ ինչպես անցավ, քանի որ առաջինն էր։ Ֆանտաստիկ լավ, եթե չեմ սխալվում 5 թե 500 հոգի թե 1000 հոգի Երևանից այցելու ա եղել, այնտեղ բոլոր հյուրանոցները զբաղված էին, կարելի ասել քնելու տեղ չկար, կազմակերպիչները դեռ դուրսն էին քնում, ֆանտաստիկ։ Հա, կազմակերպելուց առաջ, դե ես չեմ եղել ժամանակ, զոտ պատմություններով գիտեմ, ես գիտեմ, որ վախենում էին նույնիսկ մտածում են կողմ մարդիկ չգնան, այսինքն տենց անհանգստություններ կար, բայց բավականին մեծ անցել, այսինքն Խաչատուրի ասած ամբողջությամբ լծված ա եղել այդ ժամանակ։ Հաջորդը Գյումրին էր, Գյումրին ավելի կազմակերպչական եւ մնացած առումներով ավելի կանոնակարգված էր ու շատ ավելի բան էր, ոնց ասենք,
Միքայել առաջ էր, քանի որ արդեն փորձը կար։ Փորձը դե այն ավելի տենց բան փորձառություն է, որովհետև որպես կանոն տենց մի ամսվա ընթացքում է կազմակերպչական բոլոր process-ները, որոշումից մինչև իրականացում մի ամիս է տևում, հա, միջոցառումների կազմակերպման մասով այդ մի քիչ ժամանակ է, բայց Գյումրիում արդեն նախապատրաստական Գյումրիի 22 թվականի Գյումրիի դեպքում արդեն նախապատրաստական աշխատանքները շատ ավելի երկար տևեցին ու ավելի տենց պլանավորած էր ամեն ինչ ու քնելու տեղ մարդիկ ունեին 23-25-ին արդեն մեկ ամիս չէ, դաժե 3 թե 4 ամիս առաջ ենք սկսել հա նախապատրաստական աշխատանքներ ու շատ ավելի կազմակերպված է բոլոր առումներով, հա, այսինքն, չգիտեմ, տարածքային կառավարման նախարարության հետ, մարզպետարանի հետ, քաղաքապետարանի հետ, այսինքն Վանաձորյան ամբողջ ինֆրաստրուկտուրան աջակցում է այս միջոցառմանը բոլոր հնարավոր ձևերով ու մենք էլ թիմն էլ մեծացել է կազմակերպչական ու բոլոր ուղղությունները արդեն փակում ենք ու նաև ոնց նկատեցիք ավելացնում ենք նոր ուղղություններ միջոցառմանը ավելի տարբեր շերտեր ու լայն ոնց որ թեմաներ ներառելու Իմ հարցին արդեն պատասխանեցիք, ուզում եի հասկանալ այս 3 տարիները, քանի որ երրորդն է նախորդ փորձերից ինչ եք քաղել եւ ինչ եք փոխել, այս մասով քանի որ պատասխանեցիք, հարցնեմ ինչ հետադարձ կապեր կային այս ընթացքում, ինչին է ամենաշատը ծառայել միջոցառումը, այսինքն ինչին է ամենաշատը օգնել, ինչով է ամենաշատը օգնել։ Շատ լավ հարց եք տալիս, այդ հետադարձ կապի, այսինքն այդ բանը չենք արել, այսինքն ես չունեմ, գուցե արվել է երկու հիմնական թիրախային լսարան կա, հա, այս միջոցառման շահառուների տեսանկյունից։ Առաջինը այդ այն ընկերության ներկայացուցիչներն են, որոնց մասին որ նոր խոսեցինք, այսինքն որ իրանց փորձով ու գիտելիքով ու անցած ճանապարհով կիսվում են, դա մեծ ներդրում է իրականում ներդրում բառի են ամենալայն իմաստով, հա, թե մարդկային, թե գործնական, որտեվ այդ կիսվելը, այդ ինֆորմացիան տալը մեծ աուդիտորիային հատկապես շատ կարևոր է եւ երկրորդ ոնց որ կողմը, հա, այդ լսարանն է, որը որ այդ ինֆորմացիան ու այդ ամբողջ միջոցառման այդ vibe-ը տենց էլ չիմացա հայերեն ոնց է, այդ զգում է, այսինքն իրեն գալիս են լսելու մարդկանց, ովքեր ինչ-որ բան են ստեղծել Հայաստանում ու տեխնոլոգիական հենքի վրա, հա, կամ տեխնոլոգիաների հետ կապ ունեցող, որտեղ այնտեղ մարքեթինգի ուղղություններ ունենք, դիզայնի եւ այլն, բայց ամեն ինչն էլ վերջապես գալի ու կպտում է տեխնոլոգիաներին, կամ ծնվում է տեխնոլոգիաներից, կամ հետո հետա գալի տեխնոլոգիապես բանա լինում, թարմացում։ Այսինքն այդ երկու շահառուները ըստ էության բոլորը գոհ են եղել նախկին միջոցառումներից, լսարանային մասը հատկապես Գյումրիում մենակ գյումրեցիները չեն, այսինքն չգիտեմ ամբողջ Շիրակի մարզից տարբեր տեղերից մարդիկ են։ Նույնիսկ Երևանից են գնում մարդիկ այդ միջոցառմանը ու Վանաձորում էլ նույնը լինելու արդեն քանի 100 ու ավել մոտ 1000 եթե չեմ սխալվում Երևանից գրանցված մարդիկ ունենք, որոնք ուզում են գան ու ներկա լինեն այդ միջոցառմանը։ Այսինքն այդ երկու կողմերը կարծում եմ նախորդ 2 տարիներին բավարարված են եղել, այդտեղից լիքը հետաքրքիր ոնց Արամը ասեց թիմեր են ձևավորվել, խմբեր, ծանոթություններ, հետո համատեղ ինչ-որ գործեր։ Այսինքն community-ն, հա, tech community-ն ավելի ինլայնվում է, ինքը իր ոնց որ կաղապարի մեջ չի, այդտեղ համ ինլայնվում է, համ նոր մարդիկ կան, ոնց որ ներառում այդ մասով կարծում եմ ոնց որ բոլոր կողմերը գոհ են։ Դա եւ դա ամենակարևորն է եւ վերջում քանի որ տեղ դեռ կա 50 մոտ, բայց 40 քանիսն է դեռ, ոնց հայտագրվեն, որտեղ դիմեն մարդիկ, ովքեր հետաքրքրվեցին։ Հակատոնի համար գրանցվելու համար մարդիկ մտնում են dev.hacks.am, այնտեղ կա ամբողջ ինֆորմացիան ու ֆորման, որ լրացնելու են մասնակցության, իսկ TechPeak-ին մասնակցելու համար մտնում են techpeak.am, այնտեղ էլ այնտեղի ֆորման է գրանցվել։ Techpeak-ի սոցիալական էջերում են հետևում, այնտեղ հաստատ մերոնք ունեն սցենարը, որ որևիցե լինքը գտնվի, որ դրա կարող են սեղմել ու գրանցվել։ Դե ես մեծ հաջողություններ եմ մաղթում եւ ուզում եմ նվիրել մեր գործընկերոջ Ջիջևանի գինու գործարանի կողմից առաջարկվող սպիտակ 4 սարգոն գինին, որը ստաբար ամսի 6-ին երևի կբացեք ու կտոնեք արդեն վերջում։ Եվ շնորհակալություն առավոտը մեզ հետ սկսելու համար։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Կլինիկ արտադատար դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։